Իսրայելում անցկացված սպանության լիցենզիա անվամբ լայնածավալ գործողության շրջանակում ոստիկանությունը ձերբակալել է 40 բժիշկների և դեղագործների, ովքեր կասկածվում են հայկական բուհերում ուսմանավարտի մասին վկայող կեղծ դիպլոմներ ստանալու մեջ։ Նրանք այդ փաստաթղթերի հիման վրա ստացել են Իսրայելում մասնագիտական գործունեություն ծավալելու իրավունք։ Հետաքննության պարզվել է, որ կասկածյանները սովորել են արտերկրի տարբեր ուսումնական հաստատություններում։ Այն բանից հետո, երբ նրանք չեն կարողացել ավարտել ուսումը և հանձնել բոլոր քննությունները, նրանք կապի մեջ են մտել Խարդախի հետ, ով նրանց ուղղորդել է Սուրբ Թերեզա Մխիթար Գորշ և Հայ Բուսակ կրթական հաստատություններ, որտեղ կարճ ժամանակ անց սովորելուց հետո նրանք դիպլոմներ են ստացել։ Սուրբ Թերեզայի անվան բժշկական համալսարանի ռեկտոր Լարիսա Համբարձումյանի խոսքով իրենք ոչ մի կապ չունեն այդ գործի հետ։ Եթե մենք դիպլոմ ծախող ենք, Իսրայելի առողջապահության նախարարության վարչության պետը ստեմես հյուր կգար։ Մենք է պետության շահերի համար պատրաստ ենք պատասխանություն գրել օրենքի առջև, այո՞։ Այսինքն էտիկին համարցում են, հիմա դուք երկում եք, որ տվյալ դիպլոմը կարող է կապ ունենալ ձեր հետ և ասում եք, որ հնարավոր։ Ինձ հետ կապ չունի, մենակ ինձ հետ կա, այս մեկը, որը ես հարցումներին սիստեմատիկ պատասխանել եմ, այս տղայի մասին ա խոսքը։ Հիմա դուք փորձելու եք Իսրայելի իրավապահների հետ կապ։ Իհարկե, ես այո, ես հիմա Իսրայելի հիման վրա դուրս եմ գալու այնտեղ եւ պատասխանության ենթարկվում զրպարտությունների համար։ Ես միայն սա ունեմ, սա պատասխանը իրենց բազմիցս ուղարկել եմ, եղավ, որովհետեւ չի կարելի արշինով չապել բոլորին մի ձեւ, էլի սիրուն բան չի։ Ոնց որ ասած, դուք մտածում եք, որ դիպլոմը կարող է կեղծած լինեն, կարող են ձեր կնիքը գողացած լինեն։ Մեր կնիքը գողացել են, բայց իմը սնդե չկա, այդ որ սենց գրած է, իմը սնդեղ կար մենակ ստոմը։ Ես իհարկե կպատասխանեմ իրանց գրավոր, էլի կասեմ, խնդրում եմ ուղարկեք, որ ինձ մասով ինձ վերաբերում է, ես պատասխան կտամ օրենքի առաջ։ Եղավ։ Ռեկտոր Համբարձումյանը պնդում է, որ իր ղեկավարած բուհում ուսանողները 90% զեղչով են սովորում։ Մեզ Իսրայելի ուսանողի գումարը պետք չի, 90%-ը իմոտ ձեր են սովորում։ 90%-ը ինչ ինչ։ Բոլոր ուսանողները 90% զեղչ եմ անում, կապ չունի ազգությունը։ Ինչի համար եք զեղչ անում։ Դե երևի ճիշտն է, որ ես սենց եմ ստեղծվել։ Ես Իսրայելում տերսում եմ իմ հետ եմ աշխատում, 2 տարի է, դոկտոր Նաուկ, Իսրայելի առողջապահության նախարարության վարչության պետ, Ֆլեշման Տատյանա, դուք կարակ ինտերնետ մտնեք, բացահայտեք։ Եթե ես հանցագործ ունեմ, այն իրա գլխից ձեռա քաշա, 2 տարի գաստ է։ Չէ, փաստերով խոսենք։ Այդ ինչ առողջապահությունը կապ չունի այս հանցագործության հետ։ Խի հանցագործի մոտ առողջապահության վարչության պետը նորից գալիս է լեկցիա է կարդում։ Լարիսա Համբարձումյանի խոսքով դեպքի առնչությամբ իրենք գրություն չեն ստացել ոչ Հայաստանի կրթության գիտության նախարարությունից, ոչ էլ իրավապահ մարմիններից, չնայած ամեն դեպքում իրենք պատրաստ են քրեական պատասխանատվության ենթարկվել։